Նրանց ամենաշատը գրավում է հայ մարդը իր մեծ սիրտ, բարի, բաց մարդ լինելը, հայ մարդու մարդ լինելը։ Նրանք մարդ են փնտրում։ Արժեքները մենք ավելի բարձր ենք գնահատում, քան օրենքը։ Դուք դա նկատել եք։ Այո, չգրված օրենքներով ենք շարժվում։ Շատ ժամանակ հայերին, որ ասում են հայերը օրենք չսիրող ժողովուրդ են, դա պետք է մի քիչ դան ավելի լուրջ նայել։ Օրենք չսիրել ասելով ինչի նկատի ունեք։ Կան բաներ, որոնց համար հայերը պատրաստ են ոչ վերջ գնալու, եւ դա այն արժեքային համակարգն է, որին իրենք հավատում են, որը հայերի նայելով մարդիկ ուշադրություն են դարձնում եւ որը պիտակի նման հայերից կախված է, դա քրիստոնեությունն է։ Հայերի ճակատամարտում հայերի քանակը 360-ն էր։ Հայերը 360 հոգի էին։ Թուրքերը մի աղբյուրի համաձայն 17,000, նաեւ 70,000 են ասում։ Եվ հայերը նրանց հաղթեցին, եւ Ղուկաս Սեբաստացու մոտ գրված է, որ խորանի առաջ աղոթում էին մարդիկ, երբ որ զինվորները կռվում էին, եւ գրված է, որ Աստված աղուսարսափ իջեցրեց թուրքերի վրա, եւ դրա պատճառով նրանք փախան, եւ դրա պատճառով ինքը հաղթեց։ Մենք սխալ ճանապարից ենք անընդհատ գալի, հասկանում եք։ Մենք սկսում ենք մեր երկը, արվեստը, մեր ճարտարապետությունը, մեր հայի բրենդը պահելուց ենք սկսում, բայց մենք այդտեղից պետք է սկսենք։ Մենք պետք է սկսենք այն առաջին պաշտելուց, որից օրհնություններ պետք է ստանանք, ով որ մեզ այդ ամեն ինչը տվել է, եւ այն ժամանակ մեր այդ ինքնությունը ավելի վառ կլինի եւ ավելի լավ պաշտպանված կլինի եւ ավելի քիչ հարցակումների կենթարկվի, եւ հարցակումների դեպքում էլ դուք հաջողություններ կունենաք։ Հանրային ռադիոյի եթերում Արարատյան հայրապետական թեմի ինքնություն ռադիոհաղորդումն է։ Բարև ձեզ։ Հաղորդում այսօր վարում ենք ես, Նոեմին եւ Գագիկը։ Ողջույն, Գագիկ։ Ողջույն, Նոեմի։ Այսօր խոսելու ենք ազգային համախմբման, ինչպես նաեւ ինքնության պաշտպանության գործում քրիստոնեության դերի եւ կարեւորության մասին։ Այսօրվա մեր հյուրն է զարգացման խորհրդատու հրապարակախոս պատմաբան Արմեն Շահբազյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պան Շահբազյան, մեր հաղորդումը, քանի որ մի քիչ ձևաչափով փոխել ենք եւ երկուսով ենք արդեն վարում, ունենք նախաբան, այսպես ասած, եւ սկզբում մի քանի կարճ հիմնական հարցեր ենք տալի, որոնք ուղում ենք մեր բոլոր հյուրերին։ Ուզում եմ սկսել հենց առաջին հարցից. Որն է հայ ինքնությունը եւ որոնք են այն կարեւոր երեք բաղադրիչները, որոնք ձևավորում են ինքնությունը։ Աստիկ կարճ հարց եք տալիս, բայց բավականին խորը եւ ընդարձակ պատասխան պահանջող հարց եք տալիս։ Ես կփորձեմ կարճ խոսել։ Տեսեք, հայ ինքնությունը հասկանալու համար լավ կլինի, որ մենք ուշադրություն դարձնենք այն բաների վրա, ինչի վրա ուրիշներն են ուշադրություն դարձնում մեզ նայելով։ Օրինակ, որովհետեւ, ահա, տեսեք, օրինակ մի պարզ բան ասեմ, եւ մարդիկ, որոնք այցելում են Հայաստան, հային տեսնելով ինչ են տեսնում, ինչն են գնահատում այստեղ ամենաշատը, օրինակ զբոսաշրջիկները, ինչն են գնահատում, գիտեք։ Չգիտեմ։ Թեև մենք ունենք հրաշալի նյութական արժեքներ, որոնք որ մենք ցույց ենք տալ իրենց, ունենք հրաշալի խոհանոց, ավանդույթներ, մշակույթ, բայց ամենաշատը իրենց գրավում է սա այն բանն, որը որ բոլորը գիտեն։ Նրանց ամենաշատը գրավում է հայ մարդը իր մեծ սիրտ, բարի, բաց մարդ լինելը, հայ մարդու մարդ լինելը։ Նրանք մարդ են փնտրում։ Գիտեք, զբոսաշրջիկները շատերը տպավորությունը, որը որ իրենք իրանում են այն երկրից, որտեղ որ իրենք գնում են, ամենաշատ բաներից մեկը, որ իրենց տպավորում է, դա այդտեղի մարդիկ են։ Այն ջերմությունը, որ այստեղից ստացել են մարդիկ։ Գիտեք, այդ ջերմությունը մարդ լինելու մեջ միայն ջերմությունը քիչ է, միայն դա չի։ Վերաբերմունքն էլ կա, մարդու հետ խոսալու, շփվելու հարցեր էլ կա, մարդուն օգնության պատրաստ լինելու, մի բան օգնելու, մարդը դրսից է եկել, մարդը կարա տարբեր խնդիրներ ունենա, հայ մարդու մտքով ամեն ինչ անցնում է այդ պահին։ Հասկանում եք, որ մեկը որ օտարին տեսնում է, եւ ինքը պատրաստակամ է իրեն որպես մարդ իրեն օգնելու։ Ես կարծում եմ, որ հայի ինքնության մեջ ամենակարևոր հատկանիշներից մեկը այդ մարդ լինելն է։ Եվ այն, որ մենք արժեքը, եթե ուշադիր եք եղել, ես նորություն չեմ ասում, արժեքները մենք ավելի բարձր ենք գնահատում, քան օրենքը։ Դուք դա նկատել եք։ Այո, չգրված օրենքներով ենք շարժվում։ Եվ երբ որ մարդը որոշում է կայացնում, նա առաջին հերթին մտածում է ինքը ճիշտ է վերաբերվում
ըստ այն արժեքային համակարգի, որը իր իջ մեջ կա։ Եվ այդ արժեքային համակարգը տարօրինակ կերպով հայերի մեծամասնության մեջ այդպեսին դա կա։ Շատերը հայերի մեծ մասը այդպես են մտածում։ Իրենք իրենց արժեքային համակարգ ունեն, որը օրենքից բարձր են դասում։ Դա է պատճառներից մեկը, որ հայերը շատ ժամանակ հայերին, որ ասում են հայերը օրենք չսիրող ժողովուրդ են, դա պետք է մի քիչ դան ավելի լուրջ նայել։ Օրենք չսիրել ասելով ինչի նկատի ունեք։ Կան բաներ, որոնց համար հայերը պատրաստ են մինչև վերջ գնալու, եւ դա այն արժեքային համակարգն է, որին իրենք հավատում են։ Եվ դրա համար հային մոտիվացնելն էլ հետեւաբար։ Հային մոտիվացնելու համար նույնպես պետք է շեշտադրումը դնել այն արժեքային համակարգի վրա, որին ինքը հավատում է։ Ոչ թե ինչ-որ մարդկանց կողմից գրված օրենքների վրա։ Այո։ Բայց ես այստեղ պետք է ուշադրություն դարձնենք մեկ ուրիշ բանի վրա էլ։ Արևմուտքն էլ իր արժեքային համակարգ ունի։ Եվ այդ արժեքային համակարգը վերածվել է օրենքի եւ իրենք օրինապաշտ են դարձել։ Այստեղ պետք է շատ զգուշ լինել այս հարցերի նկատմամբ։ Օրինակ, երեքսյուները, որոնք են, վերադառնանք առաջին հարցին, մարդ լինելը, ասացիք, դա հաշվենք որպես ինքնության կարևոր մի բաղադրիչ, մյուս երկուսը որոնք կթվարկեիք։ Ես կուզենայի ասել, որ եւս մի բան, որը հայերի վրա պետք է, որը հայերի նայելով մարդիկ ուշադրություն են դարձնում եւ որը պիտակի նման հայերից կախված է, դա քրիստոնեությունն է։ Հասկանու՞մ եք, անկախ նրանից, թե դուք դրա ուզենաք, չուզենաք, դա եւս մի հենասյուն է, որը որ հայ ինքնությունը հային հայ է դարձնում, դա հայ քրիստոնյա լինելն է։ Հայերը աշխարհի առաջին քրիստոնյա ազնեն, անկախ նրանից այդ մարդը հավատացյալ է, հավատացյալ չի, այդ մարդը գիտի աստվածաշնչ, տեղյակ չի, քրիստոսին որպես ինչ է ընդունում, մեծ փիլիսոփա թե աստծո որդի, անկախ ամեն ինչից ինքը ուզենա չուզենա, այդ պիտակը Հայաստանի վրա կպած է։ Հայերը աշխարհի առաջի քրիստոնյա ազգն են որպես պետություն, հայը քրիստոնյա է եւ քրիստոնեության համար դարեր շարունակ պայքարել են, կյանքներն են իրենց կյանքը չեն խնայել դրա համար, եւ կարելի ասել, որ հայ ինքնության մեկ եւս կարեւոր, եթե ձեր հարցին եթե փորձեմ պատասխանել, նաեւ քրիստոնեությունն է։ Երրորդը՝ հային բնորոշող եւս մի բան կա, որ հայ իր ինքնությունը չի ճանաչում եւ ուշադրություն չի դարձնում իր ինքնության վրա, այլ դա էլ հայերի այն բառադի պահն է, հասկանում եք։ Դա էլ է բնորոշում մեր ինքնությունը, մեր ինքնությունը չճանաչելը բնորոշում է։ Այո, անտարբերությունը ինքնության նկատմամբ եւս բնորոշում է մեզ։ Փաստորեն ինքնության երրորդ բաղադրիչը պետք է շատ արագ փոխել, թե չէ վնասվում են առաջի երկու բաղադրիչները։ Այո, միանշանակ դուք ճիշտ եք։ Դրա պատճառով մեծ վնասներ են կրում։ Իսկ ինչպես եք պատկերացնում այդ փոփոխությունը, որն է առաջին քայլը, որ առաջարկում եք անել։ Տեսեք, դեպի ինքնության ճանաչումը հենց այնպես մարդիկ չեն կարող գալ, դա պետք է անեն հենց ինտելեկտուալ մարդիկ։ Հիմա այն, որ դուք այս հաղորդումը կազմակերպել եք, դա նշանակում է, որ տեսեք, դուք հանրային մի շատ կարևոր ոլորտում եք ներգրաված, հանրային իրազեկության բարձրացման, եւ դուք նախ եթե նախաձեռնել եք սա, դա նշանակում է, որ դա հենց այդ ճանապարներով պետք է արվի։ Դա այլ հարց է, թե միայն ձեր ջանքերը բավարար կլինեն, թե ոչ, բայց հենց դա է այդ ճանապարհը։ Մարդիկ, ովքեր դա հասկանում են ինչա, դրա մասին պետք է խոսեն, քննարկեն, լուծումներ առաջարկեն եւ տարածեն դա։ Մարդիկ պետք է իմանան, հայերը պետք է իմանան դրա մասին, ումից պետք է իմանան։ Մեզանից պետք է իմանան, չէ՞։ Նրանցից, ովքեր որ այդ հարցի մասին քննարկում են, խոսում են այդ հարցը եւ փորձում են տարածել այդ տեղեկությունը, վերլուծում են, կարդում են, այդ նրանք պետք է այդ պատասխանատվությունը զգան իրենց վրա։ Արմեն, այ եւ չեն անում։ Կասեք, ինչու է կարևոր որևէ ազգի ինքնության ճանաչողությունն ու պահպանումը։ Ինչ է տալիս դա այդ ազգին։ Տեսեք, ինքնությունը դա ձեր ուժեղ կողմերից մեկն է։ Դա այն բանն է, որը որ գեների մեջ ձեզ մոտ դրված է, դա ձեր ուժեղ կողմերից մեկն է։ Ուժեղ կողմերը ճանաչելը կոգնի, որ դուք ռազմավարություն կառուցեք ապագայի համար։ Եվ այդ ռազմավարությունից հետո կլինեն կոնկրետ գործողություններ, որոնք որ դուք կիրականացնեք։ Բայց ի վերջո կստացվի, որ ամեն գործողություն, որը որ դուք անում եք, համապատասխանում է այն ռազմավարությանը, որը որ դուք մշակել եք եւ որը կառուցված է ձեր ինքնության ճանաչման վրա, ձեր ուժեղ կողմի վրա, դա շատ կարեւոր է դա ճանաչելը։ Իսկ եթե մենք մեզ թողնենք ուրիշ ազգերի համար, ինչով է կարեւոր։ Լավ հարց եք տալիս։ Տեսեք, պատահական արարիչը ոչ մի պատահական բան չի արել, ամեն ազգ իր տեղը ունի։ Եվ այստեղ թերևս ես որոշակիորեն հակասության մեջ պետք է հակասության մեջ եմ ինձ տեսնում այն մարդկանց հետ, ովքեր որ զբաղված են ցեղապաշտությամբ։ Գիտեք, շատ զգուշ է պետք է հարցին մոտենալ,
որովհետև դուք չեք գրաբարով նշանակում է գեն, ցեղապաշտություն, ցեղակրոնություն նշանակում է գենը կրել։ Կրոն ոչ թե հավատքի իմաստով, այլ կրել բառի իմաստով ալում, եւ դարագին նշտել որ ասում եմ ես ցեղակրոն եմ, ինքս մեր ես հայ գենի կրող եմ, եւ ոչ թե հայ ցեղը, հայ գենը պաշտում եմ որպես աստվածություն եւ որպես բացարձակ, չգիտեմ ինչ, ինքս մեր որ ես այս գենի կրողն եմ, եւ ինքը քրիստոնեության միջով ցով էր իրականում բերում, ասում որ պիտի մենք գնանք այն ճանապարով, որ աստված նախատեսել է մեզ համար։ Այսինքն, եթե վերցրել են ու խեղաթյուրել են, փոխել են, աղավաղել են մտքերը եւ մեկնաբանում են իրենց ուզած ձևով, դա ստացվում է իսկապես վտանգավոր մի որևէ բան։ Ես այդ բաղակային որևից է խնդիր չունեմ այդ մեկնաբանության հետ։ Պարզապես ես համաձայն չեմ այն մարդկանց հետ, ովքեր փորձում են մի ազգին դասել մյուսից ավելի բարձր, հասկանու՞մ եք, այդտեղ դա շատ լուրջ թեմա է։ Դուք չգիտեք արարիչ ինչի համար այդ ազգին ստեղ է, պատահական ոչ մի բան չի արվել։ Դուք չգիտեք այդ ազգը ինչ նպատակով է ստեղծվել եւ մարդկությանը ինչ է բերելու այդ ազգը կոնկրետ։ Դու քո դերը ունես, նայ իր դերը ունի։ Եվ հետեւաբար ուրիշներին շատ բաներ փոխանցելու մենք բան ունենք այն մասով, որը մեզ է տրված։ Եվ այստեղ նորից պետք է վերադառնամ այդ մարդ լինելուն եւ այդ արժեքներին շատ լուրջ վերաբերվելուն, որը հայերն են այդպեսին։ Հայերը արժեքային համակարգին շատ լուրջ են վերաբերվում իրականում։ Նորից որից է նորություն բան ասած չեմ լինի, եթե ձեզ ասեմ, որ հայերը գնահատում են նրան, ով որ մարդ է մնում, հիշում են նրան որպես մարդ, բայց ոչ թե մի մարդու, որ ինչ-որ մի մեծ բանա, հա, անշուշտ կան մարդիկ, որոնք մեզ ներդրումներ են արել, բայց այդ մարդիկ համեմատության մեջ չեն մտնում նրանց հետ, ովքեր մարդ են մնացել։ Եվ այն մարդը, որը որ իր անունը կորցրեց, հայ ժողովրդի մեջ, մեր մեջ, գիտեք, շատ վատ բան է դա։ Մարդ, որը անունը իր կորցրեց, դուք Հայաստան Միացյալ Նահանգներում չեք կարող նույն ձևով մարդուն բարձրացնել, ինչպես Հայաստանում։ Տարբեր արժեքային համակարգերի վրա է կառուցված։ Այնտեղ հաջողակ մարդը, որը որ լավ բիզնես ունի եւ հաջողության է հասել, դա է հաջողության չափանիշը։ Այստեղ չեք կարող նման բան անել։ Չի ստացվի ձեզ մոտ ձեր հարստությունով կամ ձեր բիզնեսով հանրության մեջ ունենալ բարձր համբավ։ Դուք մարդ պետք է լինեք, ի՞նչ եք արել դուք ձեր կյանքում։ Եվ սա նաև վտանգավոր այն պահով, որ այս հասարակության մեջ այդ հարցը մարդիկ վախենում են, որովհետև արդեն երեխեքին էլա փոխանցում, ասել են, «Էս ի՞նչ մարդու տղեն է»։ Հասկանու՞մ եք։ Հա, «Էս ի՞նչ մարդու տղեն է»։ Իր հայրը էսպիսին է եղել, սենց բան է արել իր ժողովրդի համար, կամ «Էս ի՞նչ մարդու նկատմամբ, էս ի՞նչ վերաբերմունքն է ինքը ունեցել»։ Դա ավելի բարձր են գնահատում։ Թերևս այս արժեքային համակարգի փոխանցելը բարձր դասել է։ Մեր մոտ գուցե սա այն բաներն են, որոնք որ մենք պետք է ուրիշներին դա տանք։ Իսկ վտանգված է արդյոք մեր ինքնությունն այսօր։ Այո։ Ինչով։ Վտանգված է նրանով, որ մենք մտել ենք աշխարհիկ արժեքների մեջ։ Այսօր մեր երեխաները եւ ոչ միայն երեխաները, շատ-շատերը այսօր կամած-կամած գնում են դեպի նյութապաշտություն։ Այսինքն այդ նույն արևմտյան մոդելը, որը վտանգավոր մոդել է, որը տանում է գործարար հաջողություն ամենից բարձր է դասում, դա մեզ մոտ էլ է մտնում։ Եթե կարողացել ես գումար աշխատես եւ քո կյանքը լավ դասավորես, նշանակում է դու հաջողակ ես։ Ոչ, դու հաջողակ չես։ Իսկ ինչ ես։ Դու պարզապես այս կյանքի ժամանակավոր հատվածում, ինչ որ մի հատվածում կարողացել ես մի քիչ ավելի բարեկեցիկ կյանք քեզ համար ստեղծել, բայց եթե հավատում ես նրան, ինչ որ գրված աստվածաշնչում, եւ պետք է չի նույնիսկ աստվածաշունչը կարդալ, որպիսի տեսնել թաղման ժամանակ գնալով տեսնել, որ մարդը եւ հարուստը եւ աղքատը թաղվելու են նույն փոսի մեջ, դու ոչինչ քեզ հետ չես տանելու։ Դու պետք է շատ դուրջ վերաբերվես նրան, որ այն ինչ որ գրված է աստվածաշնչում եւ շատ մարդիկ դրան հավատում են, դու պետք է դրան ավելի լուրջ նայես, բա որ պարզվեց, որ այդ ամեն ինչը ճիշտ է։ Աստծու առաջ պատասխան ես տալու։ Բա որ պարզվեց, որ ամեն ինչ ճիշտ է, ու աստծու առաջ մի օր կանգնեցիր, աստված ասեց, ինձ համար ինչ ես արել, ինչ ես ասելու, փող եմ աշխատել, փող ես աշխատել քո կյանքն ես դասավորը։ Իսկ դու որպես մարդ ինչ արժեք ես բերել հասարակության մեջ։ Դու կարողացել ես մարդկանց սեր ցույց տալ, օրինակ ավելի շատ։ Դու կարողացել ես զոհաբերությունների գնալ, քո անձնականը զոհաբերել եւ մարդկանց համար ինչ որ մի խնդիր լուծել, որովհետեւ այն մարդու պրոբլեմով զբաղվելը քո ժամանակից ու քո փողից է գնալու։ Դու այդ բանը քեզ համար կարեւոր է եղել, թե՞ չէ։ Չէ՞ որ քրիստոնեությունը կառուցված է մարդասիրության արժեքի վրա։ Դու դրա հետ կապված ինչ որ բան արել ես, չես արել, բայց ինչ ես պատասխան տալու Աստծուն վերջում։
Բա որ պարզվեց, որ ճիշտ է, որ ինչ-որ գրված է հավիտենական կյանքի մասին, ու ամեն մարդ չի ժառանգում տիրոջ ներկայությունը։ Այդ արժեքներով չապրողի հույսը է դա, որ ճիշտ չլինի այդ ամեն ինչը։ Հույսը դա է։ Բայց տեսեք, այստեղ պրագմատիկ մարդը պետք է դարձնի լուրջ վերաբերվի։ Աշխարհի ամենատարածված կրոնը քրիստոնեությունն է, եւ շատ-շատ մարդիկ, ինտելեկտուալ մարդիկ, քրիստոնեությունը անկիրթ, անգրագետ ու բառադի մարդկանց կրոն չի։ Հասկանում եք, քրիստոնեությունը այդ այնքան մարդիկ են հավատում, այնքան գիտնականներ, ոչ գիտնականներ, գործարարներ, նախագահներ, չգիտեմ, որ դու լավ կլիներ այդ հարցերին մի քիչ ավելի լուրջ վերաբերվեիր։ Կարող է ինչ-որ մի բան գնում ա, որից դու տեղյակ չես եւ բաց ես թողնում։ Ամերիկացիները, որ ասում են you are missing something։ Ինչ-որ մի շատ կարևոր բան դու բաց ես թողնում քո կյանքում։ Վերադառնանք ինքնության թեմաների մեր հիմնական հարցերին, ուզում էի հարցնել, կարևորում եք արդյոք կամ արդյոք դերակատարություն ունի ինքնությունը պետականության կառուցման գործում։ Միանշանակ, որովհետև ինչպես որ մենք սկզբում նշեցինք, ձեր ինքնության ճանաչելը եւ դրա վրա կառուցելը ձեր արժեքային հասարակության արժեքային համակարգը, դա միանշանակ ուժեղացնի ձեր պետությունը։ Իսկ եթե դուք գնում եք այն բաների հետևից, որը ձերը չի, դա ձեզ կթուլացնի եւ չի ուժեղացնի։ Նորից ասեմ, այդ բարոյական եւ մարդկային արժեքների, որոնք խարսխված են միջալյուց քրիստոնեությանը, շատ հետաքրքիր զուգադիպություն կա այդտեղ։ Իշմ եք, որ Քրիստոսը եկավ, ասեց, որ ես օրենքը եկավ մարդկանց օրենքի տակից հանեց եւ ասեց, օրենքը ձեր սրտերի մեջ պետք է գրված լինի, այդ արժեքը սրտիդ մեջ պետք է գրված լինի, այսինքն դու պետք է հավատ ունենաս, ոչ թե հետևես կոնկրետ արարողակարգի, այլ սրտիդ մեջ դու հավատում ես դրան, թե ոչ, այսինքն այդ մարդուն այդ օրենքի ուժի տակից, որ ասում են Հիսուսը հանեց, սա շատ նման է այն իրավիճակին, որի մասին որ մենք այսօր մենք միասին հիմա քննարկում ենք, եւ որը հայի գենի մեջ ինչ որտեղ դրված է, բայց հայը չի ճանաչում դա, բայց այդպեսին ենք մենք, որովհետեւ օրենքն է մարդու համար եւ ոչ թե մարդը օրենքի, որովհետեւ օրենքն է մեզ համար, իսկ մենք չենք կարող այդ ճանապարհ վերադառնալով ազգային պետությանը, մենք բազմաթիվ մշակութային գործիչների հետ տարբեր քննարկումներ ենք ունեցել ու եկել ենք նրան, որ հզոր ազգային պետություն ունենալու համար պետք է ունենանք ամուր ինքնություն, իսկ ամուր ինքնություն ունենալու համար մշակույթը մենք պետք է պաշտպանենք։ Այդ դուք այս կապը պետականություն, ազգային պետականություն, ինքնություն եւ մշակույթ կապը ինչպես եք տեսնում եւ ինչպես եք բացատրում, ինչով են դրանք փոխկապակցված իրար հետ։ Կարծում եմ, որ միշտ չի, որ դրանք մեկը մյուսի հետ կապված են, այդ մարդիկ պարզապես առանձին դեպքերում խառնում են մեկը մյուսի հետ, հիմա ասեմ ձեզ, եւ վստահ եմ, որ դուք ինձ հետ համամիտ կլինեք, նայեք, սփյուռքահայությունը, ապրելով սփյուռքում, շատ մեծ ուշադրություն է դարձնում մշակույթի պահպանությանը, ինչու, որովհետեւ մշակույթը դա հային հայ է դարձնում, հայ է պահում, հայկական երկեր երկողները, հայկական ուտեստներ պատրաստողները, հայկական դպրոցներ գնացողները հայ են մնալու։ Ինչ կապ ունի սա պետականության հետ, կարա ասեք։ Ոչ մի կապ չունի։ Բայց տարբեր են լինելու իրենց տեսակով, իրենց որոշակի արժե համակարգով աշխարհի այլ քաղաքներում եւ այլ պետություններում ապրած հայերը, հայկական պետության մեջ ապրող հայերը։ Իրենց նպատակներն են տարբեր լինելու հանուն, որի նրանք ապրում են եւ քայլում են դեպի այդ նպատակները։ Տեսեք, իրենց նպատակը, մեր սփյուռքահայության նպատակը, պահպանելն է հայկականությունը։ Իրանք ուզում են, քանի որ իրանք հայ են, իրանք ուզում են իրանք երեխեքն էլ հայ մնան։ Իրանք շատ բարձր են գնահատում իրանք հայ լինելը եւ իրենք իրենց ազգությունը ուզում են պահպանել, չեն ուզում ձուլվել։ Հասկանում եք, դա պետականության հետ կապ չունի, իրանք էլ թենցել մնալու են։ Մեզ պետականություն պետք չէ դեպքում։ Մեզ պետականությունը հասցե որտեղ, որը բնորոշ կլինի հայերին։ Ես կարծում եմ ոչ միայն մեզ պետք է պետականություն, մեզ պետք է շատ ուժեղ պետականություն, եւ ես կարծում եմ, որ դա արարչի ծրագրի մեջ է մտնում։ Այսինքն ինքը երբեք դեմ չի, որ դու ունենաս ուժեղ հզոր պետություն եւ լավ պաշտպանված պետություն եւ արդար համակարգ ունեցող պետություն, ունենաս խոնարհ ղեկավարներ երկրի, հենց տիրոջ նման, որը որ ինչպես դուք նկարագրեցիք, խոնարհվեց երկիր գալով, միանշանակ դա տիրոջ ծրագիրն է, բայց ես ուզում եմ ասել, որ դա մեկը մյուսի հետ, եթե իրանք մտածում են, որ մշակույթը պահելով պետությունը կպահեն, իրանք շատ խիստ սխալվում են։ Դու մշակույթը պահելով պետությունը չես կարողանալու պահես, մշակույթը պահելով հայկականությունը կպահես, բայց պետությունը մշակույթը պահելով քո պետությունը կարող ես չպահել, կարող ես մշտապես պարտվել,
Այդ դեպքում ինչպես պահել պետությունը։ Տեսեք, պետությունը պահելու համար դուք պետք է առանձին դեպքերում, որ ես կարծում եմ հայերի դեպքում հենց այդպես է, դու պետք է ունենաս տիրոջ օշնությունը։ Դու կարող ես շատ չարչարվես, շատ ջանքեր ներդնես ու էլի պարտվես։ Շատ տարօրինակ է հատկապես այս պրիզմայում շատ տարօրինակ է հայերի պարտությունը։ Գիտեք ինչու՞, որովհետև հայերը թե տեխնիկական, ինժեներական բնագավառում, ռազմի բնագավառում անձնազոհության պատրաստ լինելու շատ հատկանիշներով, որոնք անհրաժեշտ են ուժեղ բանակ ունենալու համար, մենք այն գուցե տասնյակի մեջ ենք։ Այդ թվում նաև ժամանակակից բանակը, որը ոչ թե մարդականակի վրա է կառուցվում, այլ տեխնիկա է, տեխնոլոգիաների վրա է կառուցված։ Իսկ հայերը շատ լավ գիտեք, որ այդ բնագավառում դա մեր ամենաուժեղ կողմերից մեկն է։ Այսինքն բոլոր նախադրյալները, նախապայմանները կային, որ մենք մշտապես ոչ թե կորցնեինք, այլ շահեինք, բայց մենք միշտ կորցրել ենք։ Ստեղ կա մի պահ, որը որ վերադառնում ենք նրան, արարչի կամքով չի եղել, տիրոջ կամքը չի եղել, որ մենք ուժեղ պետություն ունենանք։ Եվ դա, որովհետև դերը տեղյակ է եղել այդ ամեն ինչից, որ մենք պարտվում ենք։ Տեղյակ է եղել։ Թույլ է տվել, որ պարտվենք։ Այո, թույլ է տվել, որ մենք պարտվենք։ Որ հավաքվենք միգուցե։ Գիտեք, ես կարծում եմ, որ օշնությունների ձրկվելու պատճառը հենց տիրոջ հետևից չգնալն է։ Այդ դա է։ Եվ առանձին ազգերի դեպքում, այստեղ մոտենում ենք ամենալուրջ թեմային, առանձին ազգերի դեպքում միայն, ոչ թե միայն, այլ առաջնային դերը Աստծո հետ հաղորդակցություն ունենալն է և իր օրենքներով ապրելն է, հավատը պահելն է և դա տարածելն է։ Այսինքն առաջնայինը դա է։ Հիմա ես ձեզ մի օրինակ ասեմ, և սա այս ինչ որ ես ձեզ ասում եմ, ես փորձում եմ ինձանից չասել։ Տեսեք, Աստվածաշնչի շատ մի հետաքրքիր հատված կա, որը որ շատերն են ցիտում, երկրորդ օրինաց 28-րդ գլխում։ Գլուխը սկսվում է հենց դրանով, որ եթե դու պահես խոսքը և հավատը, ես քեզ բոլոր ազգերից ավելի բարձր կդասեմ։ Հիմա սա ինչ է նշանակում։ Դեսեք, ինքը չի ասում, եթե դու ունենաս ուժեղ բանակ, լավ կրթություն, լավ տնտեսություն, մեծ ջանքեր ներդնես քո մշակույթը պահելու, բան սենց բաներ, նոր դու կունենաս, ինքը թենց չի ասում։ Ինքը ասում է, ես քեզ աշխարհի բոլոր դասերից բարձր կդասեմ, այնուհետև գալիս է ցանկը օշնությունների, և այդ օշնությունների մեջ մտնում է և ռազմի բնագավառում հաջողություններ, և տնտեսության բնագավառում ձեռներեցության, երեխաներին վերաբերվում օշնությունը, կյանքի բոլոր հատվածներին վերաբերում, մինչև 15-րդ համարը դրա մասին է խոսում։ Ես քեզ դա ես կդա կանեմ քեզ համար։ Այսինքն դու պետք է հարցին ուշադիր, ինքը ասում է, դու դրա այդ գործ չունես, այդ ես դրամատեր կկանեմ, դու ուրիշ բանի համար ես ընտրված։ Եվ իրենի վերադարձանք այն հային, որը գեներով ամենաբարձրը գնահատում է մարդ լինելը, չգիտես ինչի, հասկանում եք, օրենքից բարձր են դասում հայերը մարդ լինելը։ Մեր նախորդ զրույցի ժամանակ մեր նախորդ բանախոսը Հակոբ Սիմոնյանը ասաց, որ մեր առաջնային խնդիրներից մեկն է համախմբվելը, երկպարակտությունը մեր միջից հանելը, որովհետև եթե մենք միասնական չլինենք, միատեսակ չլինենք, կդժվարանանք գնալ դեպի մեր առաքելությունը։ Հիմա ձեզ ուզում եմ հարցնել այսպես. արդյոք քրիստոնեությունը կարող է օգնել մեզ, կամ քրիստոնեությունը արդյոք կմիավորի մեզ, որպեսզի մենք միասնական դառնանք ու միասնական ճակատով գնանք մեր խնդիրները լուծելու։ Նախ մենք պետք է համախմբվենք այդ քրիստոնեության շուրջ, հետո նոր քրիստոնեությունը մեզ միավորի։ Վերադառնալով այդ հարցին, որ երանելի է այն ազգը, որի օգնականը Տեր Աստվածն է, և դրանից հետո ուսումնասիրելով հասկանալով, որ մենք երանելի չեղանք, հետո հաջորդ հարցը, իսկ երբևից է երանելի եղանք, թե ոչ։ Լավ, այդքանի մեջ քրիստոնյա ղեկավար չեղավ, կամ քրիստոնեության նվիրված ազգով նվիրված շրջան չեղավ, եղավ թե չեղավ։ Իսկ եթե եղավ, ինչ արդյունքներ եղան։ Դե դուք ասեք, որպես պատմաբան դուք հիմա մեզ լուսաբանեք։ Հիմա նայեք, եթե դուք բացեք 5-րդ դասարանի դասագիրքը ու կարդաք օրինակ Տրդատ թագավորի շրջանը, բացեք դասագիրքը ու կարդացեք, դա աչքերա պետք, տեսնելա պետք, հասկանում եք, մարդիկ կարդում են ու չեն տեսնում։ Իսկ ինչը պիտի տեսնենք։ Տեսեք, ընդ ինչ է գրված։ Տրդատ թագավորը, որը Տրդատ III-ը, ում օրոք որ մենք ընդունեցինք քրիստոնեությունը որպես պետական կրոն, իմիջիալոց ասեմ, որ Տրդատը մեծ ռիսկերի գնաց քրիստոնեությունը ընդունելով որպես ազգին առաջնորդելով դեպի Քրիստոս։ Ինչու՞, որովհետև այդ ժամանակ
քրիստոնյաները շատ լուրջ հալածանքի էին վերաբերվում, ենթարկվում, եւ հատկապես ռոմեական կայսրությունում, հավանաբար լսել եք Դիոկլետիանոս կայսրի ժամանակ հալածանքներին քրիստոնյաների նկատմամբ, եւ երբ եկավ տրդատի իշխանության, հենց նույն Դիոկլետիանոսի ժամանակ, եւ նրա օգնությամբ, ում օգնությամբ եկավ ռոմեական կայսրության օգնությամբ, որտեղ էին հրեաներին քրիստոնյաներին ամենաշատը հալածում, ռոմեական կայսրությունում։ Այսինքն, այստեղ պետք է հասկանալ, որ ունենալով խնդիրներ Պարսկաստանի հետ եւ ունենալով դաշնակից հանձինս Ռոմի, դուք գնում եք շատ մեծ ռիսկի, երբ որ դուք սկսում եք հովանավորել եւ ազգին առաջնորդել դեպի Քրիստոս, հասկանում եք, դա քաղաքական դեմարշի նման է ռոմեական կայսրության դեմ։ Եվ դուք կարող եք զրկվել նաեւ ընդդեղի օկնությունից, ավելին, նրանք կարող են քեզ վրա հարցակվել եւ քեզ կարգի հրավիրել։ Փոխել իշխանությունը քո երկրում, որ այսօր էլ է շատ տարածված, ղեկավարությունը կփոխեին։ Հիմա տրդատը գնաց այդ քայլին, որտեվ ինքը հավատացյալ էր, որտեվ ինքը որոշել էր, որ իր գլխավոր դաշնակիցը Քրիստոսն է։ Սա շատ ունիկալ երևույթ է, հասկանում եք, այդ մարդը ստեղծել էր քրիստոնեական պետություն։ Թերևս հայերը աշխարհի միակ ազգն են, ես վախենում եմ շատ այս հարցին այսպես կտրուկ այդպես ասել, բայց թերևս կամ միակն ենք, կամ այն շատ քչերից մեկն ենք, որ կարողացել ենք ստեղծել պետություն քրիստոնեական գաղափարախոսությունով, ազգային գաղափարախոսությունը հայերի եղել է քրիստոնեությունը, տրդատի ժամանակ եւ նրա որդու Խոսրովի ժամանակ, հետո հետ կանգնեցին պետությունը առանձին։ Այսինքն տրդատը ստեղծեց, թե այդ գաղափարախոսությունը արժեհամակարգը ամեն դեպքում ժողովուրդը ուներ, որի վրա հիմնված տրդատը կարողացավ քրիստոնեությունը որպես համախմբող Նոյեմ ջան, ժողովուրդը երբեք նույն բանի մեջ չի լինում, այսինքն բոլորը, ամբողջ ժողովուրդը այդպեսին չէր միանշանակ, եւ հետո ավելին էլ ձեզ ասեմ, հիշում եք Խորինացու մոտ գրված է, որ տրդատը իր կառավարման վերջին տարիներին այնքան էր հիասթափված շրջապատից, որ մարդիկ այդքան բան օրհնությունները տեսնելով, հեսա կասենք ինչի մասն է խոսքը, միևնույնն է, հեթանոսության մեջ էին մնում այդ թվում իր անմիջական շրջապատի մեջ, եւ ժողովրդի մեջ էր դա նկատում, հիասթափված թողեց իշխանությունը գնաց, այսինքն միանշանակ այդպես չի, այստեղ գալիս էր քաղաքականությունը, գալիս էր տրդատից, եւ հիշում ենք նաեւ Գրիգոր Լուսավորիչը, որը որ մեր եկեղեցու պատմության մեջ ամենախոնար, ամենահայտնի, ամենաբարձր, այսպես ասենք, հոգեվոր բնագավառում ամենաբարձր աստիճանի հասած հոգևորականներից մեկն է, Գրիգոր Լուսավորիչի անունը շատ բարձր է, որովհետև ինքը շատ ուժեղ հոգևորական էր։ Հիմա տեսեք, ունեինք հավատացյալ թագավոր եւ ունեինք Գրիգոր Լուսավորիչ։ Հիմա տեսեք, տրդատի ժամանակ դասագիրքը, որ բացեք կարդա, գրված է, տրդատի ժամանակ ընդունեցին քրիստոնեություն, այնուհետև գրած է, թե ինչ հաջողությունների հասավ Հայաստանը հենց տրդատ երրորդի ժամանակ։ Գրված է, որ մեծ հայկի մեծ մասը ինքը միավորեց, ինքը նաև աղվանքի եւ վիրքի տիրականներ այդ ժամանակ ընդունված, ինքը հաջողություններ ունեցավ ռոմեացիների նկատմամբ, այսինքն ճիշտ էին նրանք, ովքեր ասում էին, որ խնդիրներ ալինելու, եւ պատերազմ եղավ, բայց եղավ Մաքսիմյան Դազայի կամ Դայայի, որ ասում են, հետ կոնֆլիկտներ եղան, եւ սա գրված է ոչ միայն մեր աղբյուրներում, այլ եւ օտար աղբյուրներում, եւ գրված է, որ նրանք անհաջողություններ ունեցան։ Բոլորին էլ նա հաղթեց, նա ստեղծեց հզոր պետություն, եւ նաեւ գրված է, որ տրդատ ուներ աննախադեպ հեղինակություն ժողովրդի մեջ, որովհետեւ համարվում էր, որ նրա իշխանությունը տրված է Աստծուց։ Ինքը եւ անձնապես օրհնվեց, եւ ազգը եւ պետությունը օրհնվեցին։ Տրդատը ստացավ մեծ տիտղոսը, մենք շատ թագավորներ այդքան չունենք, որ մեծ տիտղոսն ա տրվել, եւ դա նրանցից մեկն էր, այդ քչերից մեկն էր, որը ստացավ տրդատ մեծ տիտղոսը։ Եվ մեր պատմության մեջ ամենահայտնի, ամենաուժեղ, ամենաբարձր բաների հասած մեր թագավորներից մեկն է տրդատը։ Հիմա տեսեք, նրանից հետո Խոսրովի ժամանակ, իր որդու ժամանակ, ինչ որ մտքներով էt անցնի, խնդիրներ կարող են լինել, Խոսրովի ժամանակ եղան, ով կարող էր հարցակվել Հայաստանի վրա, հարցակվեց, ով կարող էր դավաճանել, դավաճանեց, բանակը դա ամբողջությամբ անցավ պարսիկների կողմը, 40,000 կորցրեցին մենակ մի ուղությունում, եւ այդքանից հետո նորից Խոսրովը հաջողություններով անցավ բոլոր այդ մարտահրավերների միջոցով, Խոսրով թագավորը։ Խոսում ենք մի թագավորի մասին, որի մասին պատմիչները ասում են, որ կառավարչական լուրջ տվյալներ չուներ, չուներ ինքը լուրջ տվյալներ, Խորենացնել է դրա մասն ասում, Բուզաննել է ասում, որ ինքը այդ տրդատի նման այդքան կազմակերպված ուժեղ, թե ռազմի, թե կառավարչական բնակավայր, ինքը չուներ այդ տվյալները,
Բայց այնուամենայնիվ մի հետաքրքիր դրվակ կա Խոսրովի մասին, որը որ բնութագրում է նրա վերաբերմունքը։ Տեսեք, ասում է, որ երբ որ իմացան, որ բանակը անցել է պարսիկների կողմը եւ գոյություն չունի, այսինքն ղեկավարը անցավ եւ բանակն էլ կորցրեցինք։ Եվ տեսան, որ փաստորեն անզոր են թշնամու առաջ, բացվելա դռները թշնամու առաջ։ Առաջին գործը, որ իրենք արեցին, կաթողիկոսի հետ, պատրիարքի հետ, հայրապետի հետ, եկեղեցու հոգևոր, ազգի հոգևոր առաջնորդի հետ միասին խոնարհվեցին Աստծո առաջ եւ Տիրոջից ողորմություն խնդրեցին, որ Տերը իրանց այդ վիճակից հանի։ Ինչի այդպես արեցին, ով այսօր այդպիսի բան անում, ոչ ոք չի անում, որտեւ լուրջ չեն վերաբերվում դրան։ Իսկ ավելի ու շրջայինց օրինակներ կբերեք։ Կբերեմ։ Տեսեք, նույն դասագիրքը, որ բացեք, Վարդան Մամիկոնյանի ժամանակ, երբ որ մենք ասում ենք, որ ունեցանք բարոյական հաղթանակ, հա ինչ էր, որ բարոյական հաղթանակ ունեցանք, Ժողովուրդ ջան, բարոյական հաղթանակ ինչ նշանակում։ Բոլոր խնդիրները, որոնք հայերը իրենց առաջ դրել էին, այդ խնդիրները լուծեցին։ Այդպես է, թե այդպես չի, այդպես է։ Ո՞ն է խնդիրը դրել։ Տեսեք, խնդիրները, առաջին խնդիրը նրանում էր, որ պարսիկները փորձում են Հայաստանում իրենց կրոնը տարածել, հայերը դա դադարեցին, պարսիկները հրաժարվեցին այդ քաղաքականությունից։ Երկրորդը, պարսիկները հարկերն էին բարձրացրել, հրաժարվեցին այդ քաղաքականությունից, իսկ առանձին հատվածներում, որտեղ որ պատերազմական գործողություններ էին եղել, այդ հարկերը տեղից ընդհանրապես հանեցին, որտեղ չէին կարող վճարել։ Նախարարները փորձում են իրենց դիրքը պահել, որ պարսիկները չխառնվեն իրենց գործերին, իրենք դա էլ արեցին։ Եվ ասեմ ձեզ, որ ամբողջ կամպանիան, որը պարսիկները նախաձեռնել էին, ձախողվեց հայերի դեմ։ Եվ եթե ուշադիր նայեք, հայերի որոշումներ, որ Վարդանից հետո պատերազմը շարունակություն չունեցավ, եթե ուզենային շարունակեին կռվել հանուն հավատի, մենք դեռ չգիտենք վերջի ինչ կլներ։ Իրանք որոշեցին դադարեցնել, հայերի որոշումն էր դա, կարդացեք եւ կտեսնեք։ Այսինքն պարսիկները հետ քաշվեցին, հայերն էլ որոշեցին այդ պահին արդեն դադարեց, իրանց հիմնական պահանջները բավարարեցին, կանգնեցին, հա Վարդանը սպանվեց, նահատակվեց, շատ քրիստոնյաներ են նահատակվել, բայց խնդիրները ազգի առաջ դրված կարծես թե լուծվեցին։ Հիմա ես դες ուրիշ բան եմ ասեմ։ Վարդանից հետո Վահան Մամիկոնյանի պատմությունը, եթե դասագրքում նորից նայեք, ես ինչի՞ եմ անդադ դասագիրք ասում, որովհետև այս ամենը պատմաբանները գրել են, բայց այն մնացած մասի վրա ուշադրություն չեն դարձրել։ Հավատին վերաբերվող հանածը ամբողջությամբ, խմբագրված հանածը, որովհետև իրանք լուրջ չեն վերաբերվում դրան, հասկանու՞մ եք, անհավատ մարդուն չես կարա զորով Քրիստոսի մոտ բերես ու ասես Աստվածաշնչում sense բանա, կա շատ բանագրած, շատ բանագրած, ուրիշների մոտ էլ ուրիշ բանագրա։ Հիմա տեսեք, քրիստոնյա ազգի մասին ենք խոսում։ Քրիստոնյա ազգի մեջ քրիստոնյա պատմաբանները դասագիրքը գրում են առանց քրիստոնեության այդ շեշտադրումների, նոտան պահելու։ Հա, այդ հանածա։ Հիմա նայեք, նույն Վահանի մասին ինչ ա գրված պատմիչների մոտ, Ղազար Փարպեցու մոտ ինչ ա գրված, նույն Վահան Մամիկոնյանի մասին։ Գրվածա, որ երբ որ շատ փոքր բանակով, շատ փոքր 100 հոգով փորձում էին կռվել 3000 թե 4000-ի դեմ, ասում էին, որ իրանց զգուշացնում էին, որ մենք չենք կարա, սա անտրամաբանական պատերազմ է, մենք չենք կարա կռվենք, մենք չենք կարա հաղթենք, ուր ենք, դու մեզ տանում ես, փաստորեն տանում ես մեզ նահատակության։ Պատասխանը ի՞նչն էր Վահանի։ Վահանը ասեց, որ ոչ մեկդ ինձ չզգուշացնեք, որովհետև Աստված չանի, որ ես մեր Տեր Հիսուս Քրիստոսից բացի ուրիշ բանի վրա հույս դնեմ։ Եվ եթե ճիշտ է այն, ինչ որ Աստծո խոսքի մեջ է գրված, թե քանի հոգին, քանիսին կտապալեն, դուք քանակով ավելի շատ եք, քան իրենք, այսինքն ձեր քանակ ինչքան որ դուք ակեթ 100-ը, դուք հլը մի բան էլ ավել եք այդ 3000-ի դեմ կռվելու համար, ըստ Աստծո խոսքի։ Եվ օրինակներ աբերում, եւ որ առավոտյան, որ ասում աղոտք արեք, աղոտք են անում, գլուխները բարձրացնում են, տեսնում են 100-ից 60-ը չկան, 40 հոգին մնաց է, փախել էին այն 60-ը, եւ այդ 40 հոգով իրենք հաջողությամբ ճեղքում են պարսիկների բանակը։ Եւ գրված է օրինակ, որ Ակուրի ճակատամարտում հայերը 300 հոգով կռվեցին ու հաղթեցին Վահան Մամիկոնյանի գլխավորությամբ 7000 անոց բանակը։ Վահան Մամիկոնյանի ապստամբությունը ավարտվեց կատարյալ հաջողություններով, եւ ինքն էլ գրեց նվարսակի աշխատության պայմանագիրը, պարսիկներն էլ առանց մի բան փոխելու տակը ստորագրեցին այդ համաձայնագրին։ Եւ գրված է, որ Ղազար Փարպեցու մոտ, որ ասում է, պարսիկները վախենում էին նույնիսկ Վահանի ուղությամբ նայելուց, որովհետեւ մտածում էին, որ եթե նայեն իր ուղությամբ, միայն այդ նայելով կկործանվեն, որովհետև Աստված կկործանի իրենց, ահ ու սարսափելի չէ պարսիկների վրա։ Ինչու՞, պարզ է ինչու, որովհետև այդ նույն տիրոջ ահ ու սարսափներ իջել, որովհետև Վահանը հավատացյալ էր,
ինքը Աստծու հետ էր, ինքը գիտեր, եթե Աստված իր հետ է, ինքը հաջողություն ունենա։ Շատ լավ, Արմեն, շնորհակալություն եկա, եթե կուզենա, քանի շատ թակավորներ օրինակներ կարող են բերել։ Երկու մի օրինակ էլ բերեք ավելի շատյանի, որովհետև քիչ ժամանակ ունենք։ Շատ լավ։ Բագրատունյաց, ով էր Բագրատունյաց թակավորության հիմնադիրը։ Աշոտ առաջինը։ Նրան էլ են Աշոտ մեծ ասում իմ միջայլոց։ Հիմա Աշոտ մեծը, չգիտեմ գիտեք թե չէ, բայց հայոց պետականությունը վերականգնել է առանց մեկ պատերազմի։ Ինչպես։ Նա չի կռվել, ոչ մեկի հետ չի կռվել։ Նա զուտ իր իմաստության եւ դիվանագիտության շնորհիվ ստացել է թագավորի տիտղոսը, գահը ստացել է եւ արաբներից եւ բուզանդացիներից, այնուհետեւ համախմբել է նախարարներին, դարձյալ առանց նշանակալի կոնֆլիկտների եղել են, բայց շատ քիչ կոնֆլիկտներ են եղել։ Վրացիներին ա օգնել, որ հյուսիսային ցեղերի դեմ կռվեն, նորից այնտեղ նշված չի խոշոր պատերազմների մասին, էլի փոքր ընդհարումների մասնագրված։ Նրա մասին մեծ, շատ մեծ գովասանքով են արտահայտվում եւ բուզանդացիները եւ արաբները։ Մեծ իմաստության տեր մարդ էր։ Հիմա տեսեք, ինչ ա գրած Աստվածաշնչում։ Իմաստության սկիզբը տիրոջ առաջ երկյուղն է։ Նույն Աշոտ առաջինի մասին պատմիչները գրում են, որ այդ մարդը աստվածավախ մարդ էր։ Այսինքն, աստվածավախ լինելով, նրա վրա տարածվեց այդ օրհնությունը, որի մասին որ մենք խոսում ենք, այդ իմաստություն ունենալու։ Աշոտից հետո մենք կարող ենք խոսել էլի օրինակներ, կարող են բերել, օրինակ Կիլիկիայի պատմության մեջ առաջին թագավորը, ում օրոք, որ Կիլիկիան ստացավ թագավորության կարգավիճակ, այն թագավորը, որը որ հարաբերությունները կառուցում էր Ֆրիդրիխ Բարբարոսայի եւ Ռոմի Պապի հետ եւ Ռիչարդ Արուծասրտի հետ, ո՞րն էր այդ թագավորը Կիլիկիայի, ով դարձավ Կիլիկիայի թագավորության հիմնադիրը։ Լևոն Մեծագործը, Լևոն II Մեծագործը։ Եվ ինչպես է նա հայտնի պատմությանը, Լևոն Մեծագործը, նա հայտնի է նաեւ նրանով, որ նա քրիստոնյաների, արևելքի քրիստոնյաների մեծ հովանավորն էր։ Այդ մարդը քրիստոնեության նկատմամբ, ես չգիտեմ որքանով էր նա անձամբ այդքան քրիստոնյա հավատացյալ, որքան Վահանն էր, բայց իր անունը այդպիսին է, ինքը մեծ հովանավոր է համարվում քրիստոնյաների, այսինքն ինքը շատ լուրջ էր վերաբերվում եւ քրիստոնեական հավատին։ Հայտնի է նաեւ, որ նրա թագավորության ժամանակ տարբեր եկեղեցիների ներկայացուցիչներ են ներկա եղել։ Դրանից հետո էլի օրինակներ կան, շատ տարօրինակ մի օրինակ կա, որը որ էլի անբացատրելի օրինակ կա, Դավիթ Բեկի հետ կապված։ Գիտեք, որ Դավիթ Բեկը ամենանորից ամենահաջողակ մեր առաջնորդներից մեկն է եղել այն շրջանում, երբ որ ինքն էր ազատագրական պայքարը ղեկավարում, հայերը կատարյալ հաջողություններ ունեին, եւ մի դրվագ էլ կա Հալիձորի ճակատամարտը, նորից մարդիկ դրան լուրջ չեն վերաբերվում, բայց խորհուրդ կտայի լուրջ վերաբերվեին։ Հալիձորի ճակատամարտում հայերի քանակը 360-ն էր, հայերը 360 հոգի էին, թուրքերը մի աղբյուրի համաձայն 17,000, նաև 70,000 էլ են ասում, եւ հայերը նրանց հաղթեցին, եւ Ղուկաս Սեբաստացու մոտ գրված է, որ խորանի առաջ աղոթում էին մարդիկ, երբ որ զինվորները կռվում էին, եւ գրված է, որ Աստված ահուսարսափ իջեցրեց թուրքերի վրա, եւ դրա պատճառով նրանք փախան, եւ դրա պատճառով ինքը հաղթեց։ Շատ մեծ հաջողություններ ա ունեցել Դավիթ Բեկը, եւ այսպես ասենք, թուլացած ոտքի տակ ընկած, այսպես ասենք, այդ Սյունիքում, որտեղ որ մի կողմից պարսիկները, մյուս կողմից թուրքերը, մյուս կողմից դավաճան մելիքները, այսպես խառնաշփոթ այդ վիճակում գալով, մի քանի տարվա մեջ հասցրեց գծեց գրեթե անկախ պետականության մակարդակի, կռվեց, հաղթեց պարսիկներին, հետո պարսիկներից վերցրեց զորք, դրամ, աջակցություն ստացավ պարսիկներից, բանակցեց, վերցեց, կռվեց եւ հաղթեց թուրքերին, եւ վերջում էլ դրամ կտրելու իրավունք էր ստացել, մի կողմը ինքը, մյուս կողմը թամաշահը։ Այսպիսի հաջողություններ ունենալու համար դուք պետք է համաձայնվեք, որ դուք պետք է տիրոջ կողմից ունենաք լուրջ օրհնություններ։ Անշուշտ, իսկ քրիստոնեությունը ինքնության պահպանության գործում ինչ արեց պատմության ընթացքում։ Եթե ամփոփենք ուղղակի մեր զրույցը նաև այսպես։ Տեսեք, դուք եթե դուք ուզում եք, որ այն օրհնությունները, որոնք որ ձեզ տրված են մշակույթի ձևով, այն օրհնությունները, որոնք ձեզ տված են որպես հայ, եթե այդ ամեն ինչը դուք ուզում եք պահեք, դուք պետք է պաշտեք այն արարչին, որը ձեզ այդ ամեն ինչը տվել է։
մենք սխալ ճանապարից ենք անընդհատ գալի, հասկանում եք։ Մենք սկսում ենք մեր երկը, արվեստը, մեր ճարտարապետությունը, մեր հայի բրենդը պահելուց ենք սկսում, բայց մենք այդտեղից պետք է սկսենք։ Մենք պետք է սկսենք այն առաջին պաշտերից, որից օրհնություններ պետք է ստանանք, ով որ մեզ այդ ամեն ինչը տվել է։ Եվ այն ժամանակ մեր այդ ինքնությունը ավելի վառ կլինի եւ ավելի լավ պաշտպանված կլինի եւ ավելի քիչ հարցակումների կենթարկվի եւ հարցակումների դեպքում էլ դուք հաջողություններ կունենաք, որտեւ օրհնված ազգ կլինեք, որտեւ ասում է Երանի այն ազգին, որի օկնականը Տերն է։ Ես չգիտեմ որքանով կարողացա այս մասը ավելի պարզ բացատրել, բայց մի բանի վրա կուզենայի ուշադրություն դարձնեք։ Ինքնություն կոչեցյալը դա արարված է ու տրված է ձեզ։ Եվ դուք պետք է այն արարչից սկսեք իր այդ հարաբերությունները ճիշտ պահելուց, որպիսի այն հայկականը, որը ձեր մեջ կա, որ նա ծաղկի, հասկանուք, եւ պահպանվի, եւ այո, եւ չկորցնեք դա, որովհետեւ դուք զրկված լինելով օրհնությունից կձուլվեք ուրիշների մեջ, աշխարհիկ արժեքների հետևից գնալով շատ շուտ կկորցնեք ամեն ինչ։ Անտեսելով տիրոջը գնալով ինքնության հետևից, նույնն է թե գնալ ձախողման։ Այո, այո, դուք ճիշտ եք։ Պետականության, հատկապես պետականության պարագայում, այո, որպեսզի չվերածվենք այս փուրկահայ կղզյակների, որոնք պահում են մշակույթը, բայց չունեն պետություն ու երազում են պետության մասին։ Ձեր այս ամբողջ ասացը ինձ հիշեցրեց Ոսկեդարը, երբ որ Մեսրոպ Մաշտոցի, Սահակ Պարթևի և Ռամշապ Ուղարքայի համագործակցությամբ քրիստոնեությունը հայերենացվեց, թարգմանվեց նաև հայերեն, նոր տարերը ստեղծելով եւ այլնով, եւ ամեն դեպքում դա արվեց Աստվածաշունչը հայերեն խոսեցնելու համար, եւ դրա շնորհիվ մենք ունեցանք Ոսկեդար, որի հիմքով, որի որպես հենասյուն մենք ունեցանք հսկայական մշակութային մեծ ժառանգություն, արդեն ձգտում ենք 2000 տարեկանի։ Էլի մի օրինաչափություն, որը որ դուք հիմա ասեցիք եւ էլի որի վրա մարդիկ ուշադրություն չեն դարձնում։ Այդ օրինաչափության աղբյուրը ո՞րն էր։ Շատ պարզ, չէ՞, դուք ասեցիք ընդունեցինք ու սկսվեց այդ ոսկեդարը։ Պարզ բաներ են, չէ՞ դրանք, բայց ուշադրություն չեն դարձնում։ Հանել է, այդ ամեն ինչը հանել են պատմության այդ կրթության մասից, հանված է դա։ Գեցե Սովետը։ Սովետի թելադրանքով շարունակում ենք մերժել ենք Սովետը, բայց շարունակում ենք ապրել դրա կանոններով։ Շնորհակալություն ձեզ շատ։ Ես շնորհակալ ենք, որ չմերժեցիք մեր հրավերը։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ այսօր տաղավարում մենք զրուցում էինք պատմաբան, հրապարակախոս եւ զարգացման խորհրդատու պարոն Արմեն Շահբազյանի հետ։ Շարունակեք հետևել մեզ, մինչ հանդիպում։